Ողջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի երկրորդ դասարանցիներն են։ Շարունակվում են արևոտ պայծառ օրերը։ Մենք վայելում ենք աշնանային արևը, մեր գունավոր սիրուն բակը։ Եվ շատ ուրախ հայտնում ենք ձեզ, որ մեր կրթահամալիրում սկսվել են Սեբաստացու օրերը։ Ամբողջ նոյեմբեր ամիսը մեզ մոտ տոնական է։ Հիմա մենք կպատմենք ձեզ, թե ինչեր ենք անելու նոյեմբերին։ Տոնական օրերը սկսվում են թթու տրիկով։ Բոլորը պարտեզից սկսած մինչև բարձր դասարաններ թթու են դնում։ Թթուն ուտելու ենք հարիսայի հետ։ Մենք պատրաստվում ենք դասարանական համերգ ներկայացման։ Սովորում ենք «Չարի վերջը» ստեղծագործությունը։ Ստեղծագործության մեջ նաև ներառել ենք Կոմիտասի երգերը։ Ներկայացումը որոշել ենք ցուցադրել նոյեմբերի 29-ին։ Նոյեմբերի 29-ը նաև մեր համայնքային տոնն է լինելու՝ Հարիսայի օրը, որի ժամանակ նաև ցուցահանդես-վաճառք կունենանք։ Ցուցահանդես-վաճառքին ներկայացնելու ենք ձեռագործ մոմեր և այն իրերը, որոնք կպատրաստենք մեր ընտանիքներում։ Տոնական օրերին նաև այցելելու ենք Կոմիտասի թանգարան-ինստիտուտ, մասնակցելու ենք «Զարզնգլ» ծրագրին։ Երկրորդ դասարանցիներով մասնակցելու ենք գնդակախաղերի։ Այս ամենից բացի, մեր դպրոցում ամեն օր անուշ լավաշի հոտ է գալիս։ Բոլորը լավաշ են թխում։ Դե ինչ, ձեզ էլ ենք հրավիրում մեզ հետ տոնելու։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։